Լուրջ քաղաքական աղետի հոտ եմ նորից առնում։ Զուգահեռ կատարում են գործողություններ այն գյուղերը, որոնց հանդեպ հավակնություններ ունի Ադրբեջանը, բնակչությանը տարհանելու եւ տեղափոխելու այլ գյուղեր։ 1 կիլոգրամ հացը 2020 թվականին եղել է 481 դրամ, 2025 թվականի երկրորդ եռամսյակում 610 դրամ։ Հայաստանի գոյության համար մինչև պատնեշը չփլուզենք, մենք չենք կարող Հայաստան պահպանել։ Բարև ձեզ, դուք դիտում եք հարցեր կան հաղորդումը, այսօր հարցեր կան Հայաստանի ես եմ նախաձեռնության ղեկավար Նաիրի Սարգսյանին, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես եմ շնորհակալ։ Վերջին օրերին տեղեկատվական աղմուկը Ադրբեջանի տարածքով Հայաստան ներկրված ղազախական ցորենին էր վերաբերում, իշխանությունը այն ներկայացնում էր իբրև դարակազմիկ իրողություն, ընդդիմությունը եւ որոշ լրատվամիջոցներ փորձում էին ցույց տալ դրա սնանկությունը, պարզվեց, որ ցածր կարգի ցորեն է ներկրվել, իդեպ լրատվամիջոցներից մեկն էլ աղաղակում է, որ գործ ունենք թունավոր ցորենի հետ, հրապարակ լրատվամիջոցը անգամ հարցում է ուղարկել կառավարությանը, դեռևս պատասխան չի ստացել, ինչ վերաբերում է ցածր կարգին, Գևորգ Պապոյանը հայտարարել էր, որ առաջինը ինքը կուտի այդ ցորենից պատրաստված հացը, իսկ տեղակալ ասում է, եթե կենթանին է ուտելու, ինչ խնդիր կա, մեկ է վերջում մենք ուտում ենք այն, ինչ տալիս է կենթանին։ Իհարկե ուտելու հարցում այս մարդիկ մրցակցությունից դուրս են, իմաստ չունի քննարկել, բայց մի այլ կողմից անդրադառնանք սրան, ես մի իրողության մասին հիշեցնեմ, որ այն քանակի ցորեն, որ պատրաստվում են ներկրել Ղազախստանից, այդքան ցորեն արտադրվում էր Արցախում։ Հիմա այս քարոզչական փուչիկը ինչի համար է եւ գետնի վրա ինչ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ։ Դուք միանգամից հարցի պատասխանը արդեն տվեցիք։ Ես չգիտեմ ինչու մեդիա դաշտում այդպիսի արձագանք ստացավ հատկապես ցորենի որակը, ղազախական եւ այլն հարցադրումներն էին իմ կարծիքով սխալ։ Ես երկու կարևորագույն մեսիջ եմ տեսել այս գործողության ու իշխանության այսպես PR-վելու մեջ։ Առաջինը դուք արդեն նշեցիք, դա Արցախից ներկրվող ցորենի չափականակի նսեմացումներ եւ մոռացության մատնումը, որովհետեւ եթե չեմ սխալվում 1500 տոննա ցորեն են ներկրել Ղազախստանից փորձնական խմբականակ, Արցախը տարեկան Հայաստանին մատակարարում էր 100,000-ից 150,000 տոննա ցորեն։ Այդ ժամանակահատվածում Հայաստանը մարտադրվում էր 25-ից 30,000 տոննա ցորեն։ Տեսեք, Արցախից ներկրման արդեն բացակայությունը բնականաբար երկու հիմնական այսպես գործողություն է ենթադրում, կամ Հայաստանում ավելացում ցանկատարությունների եւ արտադրման քանակի, կամ լրացուցիչ ներկրում։ Ներկրման ինչը վերաբերվում է ներկրմանը, Ղազախստանից կլինի Ռուսաստանից թե Ուկրաինայից, սրան եկեք մի փոքր հետո անդրադառնանք, երկրորդին եկեք անդրադառնանք։ Երկրորդը բացի Արցախից ներկրման այդպես մոռացության մատնումը, ես շատ լուրջ քաղաքական աղետի հոտ եմ նորից առնում։ Կհիշեք Արցախյան պատերազմից առաջ Դիլիջանյան դեպքերը, շատ մարդկանց այսպես ինչ որ դիրքերի գրավման համար ազգային հերոսի կոչումներ շնորհեցին, ամբողջ ժամանակահատվածը PR-ում էին, մենք ամենամարտունակ բանակն ենք եւ այլն։ Այժմ խոսվում է ճանապարհների ապաշրջափակման մասին, փորձը ցույց է տվել, որ նման պարագաներում, երբ որ իշխանությունը այսպես շատ PR ակցիաներ է իրականացնում, դրան հաջորդում են շատ աղետալի հետևանքներ ունեցող գործողություններ։ Ադրբեջանի կողմից ճանապարհների ապաշրջափակման գործողությունը, այսպես իբր թե գործողություն դրական լույսի ներքո մեկնաբանելուն զուգահեռ, մենք Ադրբեջանից լսում ենք Սևանի փոխարեն Գյոկչի անունը, մենք լսում ենք արևմտյան Ադրբեջան թեզի անընդհատ տարածումը ամբողջ աշխարհում մեկ, մենք լսում ենք տրանսպորտային միջոցներով Հայաստան վերադառնալու, իրենց լեզվով ասած արևմտյան Ադրբեջան վերադառնալու Ադրբեջանի պլանի մասին, ռազմական շքերթների ենք ականատեսում եւ այսպես շարունակ։ Նաեւ վերջերս արդեն խոսակցության այդպես բուրըն ալիք Ադրբեջանում հասունացավ այսպես կոչված անկլավների կամ իրենց լեզվով ասած ադրբեջանական տարածքների հետ վերադարձի, իսկ Հայաստանում կարծես թե զուգահեռ կատարում են գործողություններ այն գյուղերը, որոնց հանդեպ հավակնություններ ունի Ադրբեջանը, բնակչությանը տարհանելու եւ տեղափոխելու այլ գյուղեր, որտեղ որ բնակեցված է այժմ, օրինակ Տիգրանաշենը։
դուք փաստեր ունեք։ Չէ, իհարկե փաստեր չունենք, դա այսպես տարբեր հրապարակումների նյութերի համադրությունից են կարողանում գանք այդպիսի եզրահանգումների, եւ սա ընդամենը մտորումներ են, եւ սրանք այդպես թեթևակի կանխատեսումներ են։ Այսինքն Ցորենի ամբողջ պատմությունը վերաբերվում է այս երկու թեզին, ուրիշ ոչ մի բանի։ Ցորենը կլինի 4-րդ կարգի, նույնիսկ 5-րդ կարգի, թե ամենաստորին կարգի, դա էական չի, որովհետև ներկրվող Ցորենը ինչպես օգտագործվում է սննդի արդյունաբերության մեջ, այնպես էլ համակցված կերերի արտադրության մեջ եւ անասնաբուծության զարգացման համար կարևորագույն բաղադրիչ է։ Տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը, օրինակ, տեսեք, 2025 թվականին Հայաստանի Հանրապետությունում արտադրվել է 120,000 տոննա ցորեն, մոտավորապես 135,000 տոննա էլ ներկրվել է։ Մինչև վերջերս ներկրվում էր, արդեն ասեցինք, Արցախից, որոշակի խմբականակ Ուկրաինայից եւ հիմնական մատակարար Ռուսաստանն էր։ Գիտեք, պետությունը այստեղ դեր չի խաղում, որովհետեւ պետությունը ձեռքբերողը եւ սպառողը չէ։ Ձեռքբերողը եւ դա կազմակերպողը միջնորդ օղակն է, դա բիզնես հատվածն է, այսինքն տնտեսության իրական հատվածը, գործարարը։ Տարիներ շարունակ պետությունները եւ կառավարիչներն ու կառավարությունները երկար ժամանակ հարցեր չեն կարողանում լուծել։ Այդ հարցերը շատ դեպքերում լուծում են հենց բիզնեսները, իրենց կապերի շնորհիվ։ Գոյություն ունի ներկրման երկու եղանակ, փոխադրումների երկու եղանակ։ Մի դեպքում մատակարար կողմը ինքն է վերցնում իր վրա այդ ծախսերը եւ ինքն է կազմակերպում տեղափոխում, հաջորդ դեպքում պատվիրատուն է վերցնում։ Հիմա եթե արդեն կա որոշակի պայմանավորվածություն քաղաքական առումով, որ Ադրբեջանին պայմանականորեն Հայաստանի իշխանությունները խնդրել են, ասել են, այսպես PR ակցիայի համար անհրաժեշտ է որոշակի խմբականակ Ադրբեջանի տարածքով անցկացնել, ղազախական կողմը ստանում է մեսիջը, ղազախական կողմը կատարում է տրանսպորտային գնահարցումը եւ առաջարկում է ինչ որ գումար, պայմանականորեն X գումար արժի 1000 տոննա ցորենը, X երկրորդ գումար արժի տրանսպորտային ծախսերը։ Եվ համադրում է, տեսնում է, որ դա շատ ավելի շահավետ գումար է։ Ընդ որում, ղազախական ցորենը հիմնականում շատ ավելի թանկ է եղել շուկայում, բայց որքանով որ հրապարակումներից ենք կարողացել մենք տեղեկացված լինենք, 2025 թվականի ընթացքում ցորենի որակը համատարած Ղազախստանում եղել է շատ ավելի նվազ։ Դրանով պայմանավորված նաև կարող է ունենալ այդպես ժամանակաշրջանային շատ ավելի շահավետ գին։ Ներկրողի տեսանկյունից եկեք մենք հարցը դիտարկենք։ Եթե մենք ցորեն ներկրողն ենք, մենք դիտարկում ենք հնարավոր շուկաներ, արտահանման շուկաներ։ Ռուսաստան, Ուկրաինան դե այլևս չկա, որովհետև եւ ռազմական գործողություններով պայմանավորված ցանկատարություններ իրենց վերահսկողության տակ չի մեծ մասը, տրանսպորտային փոխադրումների առումով այդպես բավականին պրոբլեմատիկ է եւ այլն, սա հանում ենք ժամանակավորապես շարքից եւ տեսնում ենք ղազախականը։ Բնականաբար պետք է կատարենք գնային համադրում։ Առաջին գնային համադրումը դա ձեռքբերման գինն է, հայտո մատակարարման արագությունը, այնուհետև տրանսպորտային ծախսերը։ Սրանք եթե բոլորը գումարում ենք միմյանց եւ տեսնում ենք, որ շատ ավելի շահավետ է ղազախականը ներկրել, վստահեցնում եմ ձեզ, որ միանշանակ ղազախականը ներկրվելու է։ Եթե իհարկե չկա պայմանավորվածություն, օրինակ տարեկան մատակարարման հստակ քանակի, օրինակ ձեռքբերող կողմը եթե կարող է տարեկան հնարավորությունը բավարարում է պայմանականորեն 300,000 տոննա ներկրման համար, ինքը չի կարող պայմանագրային խախտում իրականացնել, պայմանագրային ուժեր, տուժանքներ վճարել, հետո գնալ ղազախականը բերել։ Այսինքն, եթե իր ամբողջ, այսպես պահանջարկի մեջ կարողանում է գնահատի, որ լրացուցիչ ձեռքբերման կարիք է առաջանում իմ մոտ եւ շատ ավելի շահավետ պայման կա, ղազախական չէ, չինականն էլ կներկրի։ Այստեղ որևէ կառավարություն ընդհանրապես գործ չունի։ Եվ կառավարությունը, որ վերագրում է իրեն, որ մենք բերեցինք, իրենք սկի տեղյակ չէին, որ բերեցին։ Ղազախական կողմը հայտարարեց, որ Հայաստանում ասեցին ոնց բերում են, մի նախագահ ունենք, եկեք հիշեք, որ ասեց ես հեռուստացույցից եմ իմացել, որ Հայաստանում հեղափոխություն ա եկել։ Հիմա մեր պաշտոնյաները, պատասխանատու պետական կառավարչական հիմնարկների պաշտոնյաները, այսինքն նախարարները, պատահաբար ուղղակի ղազախական կողմի հրապարակումից տեղեկացել են, որ Հայաստան ցորեն է գալիս։ Բայց դա ներկայացնում են իբրև վրճագույն ձեռքբերում։ Իբրև ձեռքբերում գնում են այրում կայարանում այդպես նկարվում են, Ղազախստանի դեսպանի հետ նորից PR ակցիաներ են իրականացնում, բայց իրականում ինքը իրենց ոչինչ չներկայացնող գործողություններ, բացի նորից եմ հիշեցնում զրույցի սկզբում ասած այդ քաղաքական երկու կարևորագույն բացասական հետևանքները՝ Արցախյան ցորենի ներկրման մոռացության մատնումը
եւ հետագա այսպես Ադրբեջանին նոր զիջվող տարածքներ կամ ճանապարհներ կամ միջանցքներ եւ այլն։ Այս միայն այս երկուսի տակ դիտարկեք ծորենի հարցը։ Արցվաշենի մասին են նորից հիշել, իսկ այս մարդիկ ցանկացած դեպքում, երբ ինչ-որ բան ազատագրում են, դա պիտի ընկալել ճիշտ հակառակը։ Եվ այսօր ցինիզմի յուրահատուկ ռեկորդ է սահմանել ֆինանսների նախարարը, որը հայտնում էր ազգային ժողովի ամբիոնից, թե առաջին անգամ խաղաղության պայմաններում քննարկում են բյուջեն։ Այսինքն արևմտյան Ադրբեջան կոչված թեզը, նոր պահանջները, տարածքային զիջումները, Սևանի հանդեպ հավակնությունը, Երևանի հանդեպ հավակնությունը, այսն է ինչը ֆինանսների նախարարը եւ իշխանությունը ընկալում են խաղաղություն։ Զարմանալի կլիներ, որ ես զարմանայի որևէ ԿՊԱ-կանի կամ իշխող խմբակցության որևէ անդամի այսպես հայտարարություններից։ Դրա համար ես տվյալ անձերին չեմ անդրադառնում, իրեն չեմ նկատում, չեմ լսում, բացարձակ իրենց հետաքրքիր չեն ինձ։ Ինձ համար գոյություն ունի Հայաստանի հետագա գոյության պահպանման, հարատևման եւ զարգացման համար պատնեշի խոչընդոտի հաղթահարում, այդ պատնեշը այսօր քաղաքացիական պայմանագիրն է։ Քաղաքացիական պայմանագրի այդ պատնեշը ինչ քարերից բաղկացած կլինեն կամ ինչ ավազից եւ բետոնից բաղկացած կլինեն, ինձ դա ամենակիչն է հետաքրքրում։ Մեզ անհրաժեշտ է պատնեշը հաղթահարել եւ թևակողել Հայաստանի Հանրապետության զարգացման փուլ։ Հիմա կխոսեն, գիտեք, նույնիսկ արդեն ծիծաղելու չի նրանց լսելը։ Շատ զավեշտալի է։ Իմիջայլոց այդ նույն նախարարը, որ հայտարարում է, թող նաեւ հայտարարի բյուջեի մեջ ինչու հիշեցի, որովհետեւ դուք ձեր խոսքում նշեցիք, որ նույնիսկ թունավոր ինչ-որ տարրեր են պարունակում։ Լրատվամիջոցն է այդ մասին։ Չգիտեմ, ճիշտ է, սխալ է, թե ինչ է, դա դրա մասին չի խոսքը, բայց Հայաստանի Հանրապետությունում սննդի փորձաքննության տրամադրվող բյուջետային միջոցները զրոյական են 26 թվական։ Այսինքն նույնիսկ պետությունը փող չի տալիս, որ սնունդը փորձաքննության ենթարկվի, լաբորատոր փորձաքննության։ Այսինքն մենք ոչ միայն ծորեն, այլ ցանկացած սննդի արդյունաբերության արտադրանքներ կրենք Հայաստանի Հանրապետություն եւ եթե դա փորձաքննության չի ենթարկվում լաբորատոր կերպով, մենք այն աղետի առաջ ենք կանգնելու, ինչի մասին որ շարունակաբար խոսում ենք։ Օրինակ, որ խոսում ենք Թուրքիայի սահմանի բացման մասին եւ Թուրքիայի սնունդ ներկրելու մասին, շատ դեպքերում ինձ ոչ թե սոցիալ-տնտեսական խնդիրներն էր հետաքրքրում, այլ առաջինը հենց անվտանգային ու առողջապահական հարցերը։ Մենք արդյոք վստահ ենք լինելու, որ այդ սնունդը որակյալ լինելու եւ առողջությանը երկարաժամկետ պլանում թեկուզ վնաս չի հասցնելու։ Բայց փաստորեն եթե լաբորատոր փորձաքննության չեն ենթարկում, միգուցե հենց այդպես էլ պլանավորված է։ Պարոն Սարգսյան, տեսեք, որակի հարցը դեռ մի կողմ, թեև դա ամենակարևոր հարցն է, բայց հարցերի հարցն է, թե եղած սննդամթերքը որքանով է հասանելի մեր հանրության համար, հարցս վերաբերում է աննախադեպ գնաճին, դուք ասում եք, որ հաջորդ տարի պետական պարտքը հասնելու է 15.5 միլիարդ դոլարի, իսկ դա ազդելու է բիզնեսի վրա, հարկերն են մեծանալու, նաև շարքային քաղաքացու վրա գնաճն է մեծանալու, գնաճ արդեն կա, օրինակ նախորդ տարվա համեմատ այս տարվա սեպտեմբերին հացը թանկացել է 5%-ով, օրինակ կարագը 12.5%-ով։ Առաջին անհրաժեշտության մթերքները, եթե ես թվարկեմ շարունակեմ, կտեսնենք, որ զգալի գնաճ կա, այսինքն որակի հարցն էլ է կարևոր, բայց կարևոր է նաև թե որքանով է հասարակությունը գնողունակ լինելու։ Ինչու եք այդքան համեստ ներկայացնում նախորդ տարվա վրա, իսկ եթե դրան նախորդող տարին միանգամից 9 եւ 10% գնաճի է ենթարկվել եւ դրա համար այս տարվա գնաճ այդպես փոքր թվերով է։ Ես իմ մոտ ուղղակի թվեր ունեմ վերջին 5 տարիների։ Միտումնավոր չեմ բերել Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին, վերջին 5 տարին մեզ բավարար է թե ինչքան է մարդը աղքատացել։ 1 կիլոգրամ հացը 2020 թվականին եղել է 481 դրամ, 2025 թվականի երկրորդ եռամսյակում 610 դրամ։ Այսինքն 120 դրամով 1 կիլոգրամի մեջ մենք ունենք արժեքի աճ։ Մակարոնեղենի մեջ 607 դրամից դարձել է 792 դրամ։ Մոտավորապես 200 դրամ 1 կիլոգրամ մակարոնեղենի մեջ մենք ունենք գնաճ։ Բրենզի մեջ 813-ից 988 դրամ, մոտավորապես 200 դրամի շրջանակներում էլ բրենզի արժեքի աճն է։ Մսամթերքը, օրինակ տավարի միսը 1000 դրամով ավելացել է, ոչխարի միսը 500 դրամով է ավելացել, խոզի միսը շուրջ 500 դրամով է ավելացել։ Կաթի արժեքը 426-ից 523 եւս 100 դրամով ավելացել է։ Ձուն 577-ից 10 հատ, այսինքն 57-ից 72 դրամ է դարձել։ Այսինքն մենք պետք է խոսենք 20-30%-անոց գնաճի մասին եւ ոչ թե 5%-անոց գնաճի մասին։ Շաքարավազը 293-ից 371 դրամի է հասել։
Կարտոֆիլը 212-ից 466 դրամ, լոլիկը 701-ից 998 դրամ, շուրջ 300 դրամ ավելացել է արժեքը։ Ինչու այսպես մանրակրկիտ մի քանի միտումնավոր անուններ տվեցի, որովհետև գնաճ ասվածը, որը որ հանրության շրջանում լայն քննարկվում է, դա ներառում է, ընդգրկում է մոտավորապես 450 անուն ապրանք եւ ծառայություն։ 450 անուն ապրանք եւ ծառայությունը մարդը չի սպառում իր սովորական կենսագործունության ընթացքում, օրինակ ամսական կտրվածքում դա չի սպառում։ Սպառում է բնականաբար այն ինչը որ մենք թվարկեցինք, սպառում է որոշակի պարտադիր ծառայություններ, էլեկտրաէներգիա, գազ, ջուր եւ այլն։ Բազային կարիքները Այո, այսինքն եթե մենք գնում ենք կոնկրետ արդեն ապրանքային սպառման, ասենք լայն սպառվող կամ ամենամսյա սպառվող ապրանքների արժեքի աճին, ապա դրանք 30% են կազմում։ Ընդ որում գնաճի մեջ երբևէ հաշվի չի առնում, վիճակագրություն չի էլ վարվում եւ պետական պատշաճ վերահսկողություն էլ չի իրականացվում ամսական դրա ամպլիտուդային տատանումներին։ Ամսվա սկզբի ժամանակահատվածում միշտ եմ հայտարարել այդ մասին վերջին տարիներին, բայց պետական մարմինները, վերահսկող մարմինները բնականաբար իրենց տեղում չեն, չնայած որ մարմիններն են իրենց տեղում, որ մի հատ էլ գնաճը վերահսկող մարմինները լինեն իրենց տեղում։ Ամսվա 1-ից մինչև 5 ընկած ժամանակահատվածում դուք կարող եք ինքնուրույն մտնել որևէ խանութում, դուք ձեր դիտարկում ու մոնիտորինգը իրականացնել, դուք կտեսնեք, որ նույնիսկ օրվա մեջ մի քանի անգամ գնապիտակ է փոփոխվում։ Այսինքն աշխատավարձերի ստացման, թոշակների, սոցիալական նպաստների ստացման ժամանակահատվածում, որտեղ հիմնականում ամսական սպառման ենթակա առարկաների ձեռքբերումն է կատարվում, այս ժամանակահատվածում արժեքը բարձր է։ Ամսվա վերջին, երբ որ արդեն կարելի ասել սպառում չկա, բրենձի, մակարոնեղենի եւ այլն, գների նվազում կա։ Վիճակագրական կոմիտեն իր մոնիտորինգի ընթացքում ֆիքսումները կատարում է, միջին արժեքը հաշվարկում է, միջինով գնաճը ցածր է 3%, 4% եւ այսպես շարունակ։ Բայց գնաճը դուք նաեւ այնպիսի թիրախային հատված վերցրեցիք, որ դա ոչ թե պետք է ես պարզաբանեմ կամ մենք միասին բացահայտենք, այլ յուրաքանչյուր քաղաքացի դա ամեն օր տեսնում է իր մաշկի վրա։ Ինքը սպառում կատարես, տեսնում է, որ օրինակ 120,000 դրամ աշխատավարձ ստացողները սպասարկման ոլորտի, այդպես կրթություն չպահանջող ոլորտի աշխատակազմները, մինչև 150,000 թեկուզ ստացողները չեն տեսնում, որ այդ ամսական աշխատավարձ չի բավարարում։ Բա ինչու սոցիալական բունտ չի հասունանում։ Սոցիալական բունտ ասվածը այդպես ով կազմակերպի, ով առաջնորդվի, ինչի շուրջ առաջացնի ու տանի։ Միգուցե դեռ չենք հասցրել այդ իրավիճակին, միգուցե չենք հասել, որովհետև շատ մարդիկ նույնիսկ անձնական վարձատրվող եկամտով չեն բավարարում ամսական ծախսեր ընթացիկ կատարել։ Բայց դեռևս Հայաստանում գոյություն ունի, այսպես ասած, ընտանեկան եկամուտների վերաբաշխում, օրինակ ծնողները զավակներին կարող են ֆինանսական համահարթեցման այդպես փոխհատուցումներ կատարել, որ աշխատավարձ չի բավարարում, օրինակ 30,000 ավելացնեն։ Արտաքին աշխատանքի մեկնողներ, բարեկամներ։ Միևնույն է, ընտանեկան բյուջեի վրա զգալի ազդում է այդ ամենը։ Ազդում է, իհարկե ազդում է միայն նրանով, որ դուք տեսնեք, օրինակ համեմատական տանեք, որ ավանդները Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ֆիզիկական անձանց կողմից ներդրվող ավանդները նվազում են, բնականաբար սպառողական վարկերը ավելանում են այդ թվում, կտեսնեք, որ իհարկե ազդում են ընտանեկան բյուջեի վրա։ Երբ հարցնում ես սոցիալական բունտի մասին, պարոն Սարգսյան, դուք վերջերս տվել է գնահատական, որ մեր ժողովուրդը իրականում մի քանի անգամ գերազանցում է էլիտային իր մտածողությամբ, քաղաքական էլիտաներին։ Եվ երբ ակնկալում են որոշ մարդիկ, որ այ ժողովուրդը պիտի ինքնակազմակերպվի, շատ կարևոր է հասկանալ, որ ժողովուրդը ամենակարող չէ եւ ծանրության աստիճան կա, որ ինքը բարձրացնել չի կարող։ Ծանրաձողի օրինակն էլ բերել եք։ Հիմա այս պարագայում հիշեցիք նաեւ կազմակերպիչների դերի մասին։ Կարող է ընդդիմություն կոչվածի համարել ծանրաձողի ծանրությունը շատ մեծ է եւ այստեղ երկու փոփոխություն պիտի արվի, կամ ծանրաձողը պիտի քաշը փոխվի, կամ այդ բարձրացնողները պիտի փոխվեն։ Գիտեք, կոռեկտ չեմ համարի այդպես ընդդիմության անունից, միասնական ընդդիմության անունից արձագանքելու, որովհետև ըստ էության միասնական ընդդիմություն էլ գոյություն չունի, յուրաքանչյուր ուժ ունի իր գաղափարախոսությունը, իր մարտավարությունը, իր ռազմավարությունը եւ այլն։ Հայաստանի ԵՍՄ-ի համար մենք հետևողականորեն քաշի բարձրացում ենք իրականացել, բայց դա որոշակի ժամանակ է պահանջում, այսինքն 100-ից հետո 105 հրման համար անհրաժեշտ է որոշակի ժամանակահատված մկանների համապատասխանեցում նոր ադապտացիոն է քաշին։ Այսինքն մենք կարծում ենք, որ քաշը
որոշակի ժամանակ հետո արդեն կմոտեցնենք պահանջվող գործողությանը։ Դուք 1 տարին ամփոփեցիք ձեր նախաձեռնության, հիմա ինչ մարզավիճակում եք, այդ մարզավիճակը որում եք հիմա, ինչ հնարավորություններ ձեզ կարող է տալ։ Մեզ կարող է տալ ընտրություններին մասնակցության 2026 թվականին, իհարկե կարող է տալ որոշակի սոցիալական, սոցիալ-տնտեսական բնույթի, այսպես ակցիաների իրականացման, որը պետք է այդպես օդից չենք վերցնելու, այսինքն պատեհ պահը պետք է ստեղծվի, որ կարողանանք իրագործել։ Մենք կարողանում ենք ճշգրիտ եւ ռացիոնալ գնահատել մեր կարողությունները, երբեք մեր կարողություններից ավել չենք խոսում, որովհետեւ սուտը մեր համար այդպես քրեորեն նույնիսկ պատժելի արարք է համարվում, որ հետագայում այս պատնեշին հեռացնելուց հետո միանշանակ դա պետք է վերականգնվի, ստի համար կարևորագույն ու այսպես խոշոր պատժաչափեր պետք է կիրառվեն։ Մենք միշտ ներկայացնում ենք այն, ինչ ունենք։ Հիմա մեր մարզավիճակը առաջիկա ընտրություններին մասնակցությանն է բավարարում եւ որոշակի սոցիալ-տնտեսական փողոցային գործողություններին։ Տևական ժամանակ է մարզեր այցեր եք կատարում, այսինքն տևական ժամանակ է քարոզարշավ ասվածը սկսել եք։ Ընտրություններին ինչ դիրքավորմամբ եք հանդես գալու եւ գիտեք ամեն անգամ երբ նոր դեմքեր են ներողություն նորի համար նկատի ունեն քաղաքականության մեջ հայտ ներկայացնելու տեսանկյունից, երբ նոր դեմքեր են հայտ ներկայացնում, անպայման այդ մարդկանց հարցադրում են անում ձայներ փոշիացնելու վերաբերյալ։ Տեսեք, մենք քարոզարշավ չենք իրականացնում։ Հայաստանի ԵՍՄ-ը երբ որ սկսեց իր գործունեության մեկնարկը, անմիջապես 1 շաբաթ հետո արդեն մենք բավարար մարզավիճակ ունեինք, որ մեկնարկեցինք գործողությունը։ Հա, բայց քարոզարշավը վատ բան չէ։ Չէ, ուղղակի ուզում եմ այդ 1 տարվա գործողությունը եւ այսօրվա մարզային այցերի համադրությունը ճիշտ մատուցենք։ Տեսեք, մենք կատարեցինք Հայաստանի ոլորտային եւ ըստ սոցիալական խմբերի խնդիրների գույքագրումներ, դրանց լուծումների փնտրումներ։ Այնուհետև դա ուղարկեցինք կառավարությանը, ասեցինք կա այս խնդիրը, սա է լուծումը, նույնիսկ բյուջեից փող չի պահանջվում լրացուցիչ, այսինքն կարող եք կատարել, որպեսզի բարելավի սահմանամերձ համայնքների բնակիչների կենսամակարդակը, սոցիալական անվտանգությունը, Հայաստանի այդպես միջազգային վարկանիշը, առևտրատնտեսական հարաբերությունները եւ այլն։ Մոտավորապես 20 այդպես գործողություն նամակ ուղարկեցինք, կառավարությունը չկատարեց, մենք միանգամից հենց ամփոփիչ հաշվետվության ժամանակ հայտարարեցինք, որ հասարակական քաղաքական տրանսֆորմացնում ենք քաղաքական հասարակական, այսինքն զրույցի իշխանությունների կամ եկեք իշխանություն չասեմ, պետական մարմինների հետ զրույցը մենք վերափոխեցինք ժողովրդի հետ զրույցների։ Այսինքն մենք մեր գույքագրած խնդիրները ոչ թե մեծամտացանք, ասեցինք մենք ամեն ինչ գիտենք, ոչ, մի հատ էլ մրցույթ հայտարարեցինք ապագայի ճարտարապետներ, ասեցինք Հայաստանի Հանրապետությունում ցանկացած ոլորտի վերաբերյալ առաջարկ միտք ունեցող մարդ եթե կա, նշեք մեզ առաջարկներ, նշեք խնդիրներ, դրանց լուծման ուղիներ, մենք դա մեր եւ ծրագրային դրույթներում եւ ապագայում նաեւ կլծվենք այդ գործի իրականացման ու բարեբախտաբար 100-ից ավելի տարբեր ոլորտի շատ այդպես խնդիրը խորությամբ ուսումնասիրած մարդիկ հայտ ներկայացրեցին, առաջարկներ ներկայացրին, որը մենք ընդունել ենք, այդ թվում հաղթողներ ենք սահմանել, հաղթողներին պատկեվատրումներ ենք իրականացնել։ Հիմա մնացել մեր այդ գործողության վերջնական փուլը։ Մենք ունենք գիտական մակարդակում հետազոտություն, պրակտիկ փորձարկում, Հայաստանի մյուս քաղաքացիներից առաջարկի ստացում մնացել է արդեն իրական շահառու, այսինքն Հայաստանի քաղաքացիների հետ քննարկում իրականացնենք, որ այսինչ փոփոխությունը կատարենք, դրա ազդեցությունը ինչպես է գնահատում։ Մեր մարզային այցերը այս նպատակն են հետապնդում, ճանաչողական, այսինքն բոլոր գիտական, գործնական կատարածները մի հատ տեղայնացնում ենք, տեսնենք աշխատում է թե չէ, ու աշխատում է։ Սրան արդեն կհաջորդի բուն քարոզարշավի process-ը։ Արուս Սարգսյան, հետաքրքիր է, այս ամբողջ ընթացքում, երբ տաղավարում եղել են ընդդիմադիր հայացքներ ունեցող գործիչներ եւ արդեն ընդդիմության ներկայացուցիչներ, երբ մարզային այցերից հարցնում ենք, թե ինչ տրամադրություն է, բոլորը միանշանակ ասում են, որ մարզերում նույնպես մերժում են Նիկոլ Փաշինյանին։ Բայց հնարավոր է, որ քանի որ բևեռացումը դարձել է Հայաստանում տիրապետող իրողություն, հնարավոր է, որ ընդդիմադիր գործիչները արդեն որոշակի հարմար շրջանակի հետ եք շփումներ ունենում եւ արդեն նախատրամադրված վերաբերմունքի եք արժանանում։ Մենք չենք ասում, որ մերժում են Նիկոլ Փաշինյանին, այո, կա մերժում, այ ձեր խոսքում լավ հիշեցրեցիք խոսքը, որ Հայաստանի քաղաքացին եւ Հայաստանի բնակչությունը վաղուց գերազանցում է իր քաղաքական էլիտաներին։ Որովհետև այդ քաղաքական էլիտաներն այդպես էլ չհասկացան, մերժել դեռևս չի նշանակում ձայնը տալ ընդդիմությանը, որովհետև մերժելով Նիկոլ Փաշինյանին
այդ թվում հայհոյելով Նիկոլ Փաշինյանի շատ դեպքեր, օրինակ մենք հանդիպում ենք մարզերում մարդկանց, ովքեր որ խաղաղությունը բացառապես ասոցացնում են Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ ոչ օրինակ մեր հետ։ Այո։ Այս դեպքեր են կան, որի մասին պետք է խոսել։ Այո, մենք տեղում խոսք ենք զրուցում ենք, մենք տեղում աշխատանք ենք կատարում իրենց հետ։ Իրենք շատ ավելի լավ առաջարկներ, շատ ավելի լավ, նույնիսկ գեոպոլիտիկ վերլուծություններ, կրթություն չստացած, այգեգործությամբ զբաղվող սահմանամերձ համայնքներում մեր հայրենակիցները շատ ավելի լավ գեոպոլիտիկ վերլուծություններ են իրականացնում, շատ քաղաքական գործիչներ։ Սրանով արդեն այս մտածողությունը գերազանցել էլիտաներին։ Մենք տեսնում ենք եւ դրականը եւ բացասականը։ Դրականի հետ հասկանում ենք ինչպիսի աշխատանք պետք է տանենք, բացասականի հետ հասկանում ենք ինչ պետք է կատարենք։ Եվ երևի կիսատ մնաց իմ պատասխանը ձայների փոշիացման առումով, մենք այստեղ ընտրությունների մասնակցության ձևաչափում մենք շատ կառուցողական ենք եւ ոչ ամբիցիոզ։ Ինչ ենք մենք ցանկանում։ Բազմիցս հայտարարել եմ եւ ձեր մոտ էլ հայտարարում եմ, որ ես ինքս պատրաստ եմ լինել պայքարող զորախմբի ամենավերջին զինվորը, կամ այսպես քաղաքական լեզվաոճով ասած ընտրացուցակետ համարակալման մեջ նույնիսկ չընդգրկվեմ եւ պատրաստ եմ գլխավորեմ ցանկացած ընտրացուցակ։ Այսինքն մեր հնարավորությունները գնահատելով առաջինից վերջ չկա այդ ամբիցիան գնալ պաշտոնի աթոռակռիվ իրականացնելու, չգիտեմ, մրցավազքեր իրականացնելու եւ այլն։ Կա գոյություն ունեցող պատնեշ։ Հայաստանի գոյության համար մինչև պատնեշը չփլուզենք, մենք չենք կարող Հայաստան պահպանել։ Հետևաբար, մենք կողմ ենք կոնսոլիդացիայի, իհարկե դա այսպես բարդ process է, բայց մի քանի ամիս առաջ դա ենք մեկնարկել, հրապարակային մի քանի հուշագրեր ենք ստորագրել մարդկանց հետ, նույն ուղղությամբ, նույն նպատակի շուրջ առաջ շարժվելու, առաջիկայում եւս մի քանի հուշագրեր ստորագրել ենք տարբեր ուժերի հետ եւ բոլորին այդտում առաջարկելու ենք։ Եթե քաղաքացիական պայմանագիր չի, եթե նրան սատարող սատելիտ չի, ապա բոլորի հետ մենք ունենք համագործակցության եզրեր, բոլորի հետ անխտիր։ Հետևաբար ձայների փոշիացում, եթե տրամադրվածությամբ ու տրամաբանությամբ մենք շարունակենք, ձայների փոշիացում շատ քիչ կունենանք կարծում, այսինքն դրանք կլինեն Նիկոլ Փաշինյանի գրպանային այն ուղղորդված ընդդիմությունները, որոնք որ հատուկ պետք է գան ձայն փոշիացնելու համար։ Եվ վերջում հետաքրքիր է մի կոնտրաստային իրողություն, շատ հաճախ մարդիկ խոսում են ամբիցիաներ չունենալու մասին, դուք էլ խոսացիք, եւ նաեւ խոսում են պատասխանատվությունից չվախենալու մասին։ Միևնույն ժամանակ շատ հաճախ նաեւ լինում են դեպքեր, երբ ակնհայտորեն ստեղծվում է տպավորություն, որ այդ առաջինը, որքան էլ որ ուզում են առաջինը լինել, նույնքան եւ վախենում են առաջինը լինելուց, պատասխանատվության ահռելի կշռից եւ այս ավերակների վրա թակավորելու հեռանկարից։ Հիմա դուք մի կարգախոս ունեք, ասում եք ով, եթե ոչ ես։ Կարծեք թե այս կարգախոսը ներողություն ձերն է, հեղինակային իրավունքը չեմ խախտում, բայց որոշ չափով սկսել են ավելի ու ավելի շատ մարդիկ որդեգրել, որովհետեւ մի ժամանակ առաջ հարցադրում կար ինչու ես։ Դուք տեսնում եք այդ փոփոխությունը, թե դա ընտրություններից առաջ պարզապես նախընտրական քարոզարշավի աստառ է։ Տեսնում ենք, ցավոք սրտի դրա եւ դրական կողմն ենք տեսնում եւ բացասական կողմն ենք տեսնում։ Մենք ինչու անվանեցինք Հայաստանը ես եմ նախաձեռնություն եւ ինչու մենք կուսակցություն ստեղծեցինք ու չենք էլ ստեղծելու կուսակցություն, որովհետեւ կուսակցությունը ընդհանրապես մեր համար այն գործիքն է, որը որ իրավական առումով թույլ է տալիս մասնակցել ընտրությունների։ Երկրորդ գործիքը դաշինքն է։ Այսինքն հնարավոր է նաև օգտվել դաշինքից, ինչու ենք ստեղծում կուսակցություն։ Հայաստանը ես եմ մենք անվանակոչեցինք յուրաքանչյուր հայի նախաձեռնություն, որովհետև յուրաքանչյուր իր մեջ պետք է կրի եւ հասկանա, որ ինքն է Հայաստանը, ինչպիսին կլինի ինքը նախաձեռնող, աշխատասեր, բարիք ստեղծող, թե սպառող Նիկոլ Փաշինյանի գաղափարախոսության նման։ Եվ դա աշխատեց։ Այո, մարդիկ Հայաստանը իրենք այսպես ոչ թե նախաձեռնության անդամ դարձան, այլ իրենք նույնականացվեցին Հայաստանի հետ եւ դրական ընկալում ստացան։ Բայց դա մի բան է, որը պետք է հիշեցնել մարդկանց։ Կարծում եմ այո, որովհետեւ մինչեւ այդ հիշեցումը, որ մենք արեցինք, դրանից առաջ չէի նկատել, հակառակ դիստանցավորումն էինք մենք անդադ նկատում։ Օրինակ Երևանցում, Վանաձորցում, Գյումրեցում շատ քիչ էր դա ոչ բոլորի մասին է խոսքը։ Շատ քիչ էր հետաքրքրում Ջերմուկում կատարվող դեպքերը։ Հայաստանցում, Արցախում կատարվող դեպքեր։ Դրանից հետո մենք տեսանք, որ աշխատեց թեզը։ Բայց նաև բացասականը գոյություն ունի։ Այսինքն կան, այսպես ասած, իրենց քաղաքական գործիչ եւ ուժեր հրճակած մարդիկ, հիմա երեկոյան նայել են մեր հարցազրույցը, թեզերը վերցնեն, մի քիչ ձևափոխեն, շատ դեպքեր նույնիսկ չեն կարողանում ձևափոխեն, նույնությամբ վերարտադրում են։ Հենց երկրորդ հարցն եք տալիս, խորությունը ստուգելու համար, տեսնում եք, որ չեն հասկացել ինչ են արտաբերում։ Սա էլ բացասական հետևանքներ Հայաստանի ԵՍՄ-ի։
Երևի պատասխանեցի հարցին։ Դե վատ արտագրողները մեկ է գոնե մի փոքր տոկոս յուրացնում են արտագրածից, հուսանք որ Եթե կօգնի, որ այսպես ասած Նիկոլ Փաշինյանից մեկ ձայն նույնիսկ բերեն դեպի իրական ընդդիմադիր հատված, ապա շնորհակալ ենք, ոչինչ թող արտատպեն մեզ Շնորհակալ։ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ շնորհակալ։